Հոկտեմբերի 4-ին Ոստիկանության Նոր Նորքի բաժին հաղորդում ստացվեց, որ Գյուլի Քեղվյան փողոցում գտնվող Սուրբ Գևորգ բարեգործական հիմնադրամին պատկանող նույնանուն եկեղեցու բարբերաբար գողություն է կատարվում։ Գողացել են սրփապատկերներ, մոմեր, հանգանակության գումար եւ այլն։ Եկեղեցուն կից գործում էր բարեգործական ճաշարան եւ եկեղեցու տարածքը մշտապես մարդաշատ էր։ Ոստիկանության քրեական ետախույզներին բարդ աշխատանք էր սպասում առածքում տեսահսկող սարքերել կային բայց ոչ եկ եկեղեցու ներսում։ Հետևաբար գողությունը կատարած անձին տեսագրությամբ մերկացնել հանցապաստիմի մեջ հնարավոր չեղավ։ Հանցագործության բացահայտմանը ներգրավվեցին բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի ծառայողները։ Քրիական հետախուզների հետ համատեղ օպերատիվ բնույթի զորույցներ անցկացրեցին եկեղեցու այցելուների եւ հարեվան Շենքի բնակիչների շրջանում։ Արդյունքում հաղորդումը ստանալու հենց հաջորդ օրը ոստիկանները բարձեցին, որ գողությունը կարող է կատարած լինել Նորնորքի 3-րդ զանգվացի, բնակիչ 60-ամյա Պավել Խանդիրյանը։ Ոստիկանները չենի սքալվել։ Բացատրական աշխատանքների արդյունքում հոկտեմբերի 5-ին Խանդիրյանը գողոնով հանդերս ներգացավ ոստիկանության Նորնորքի -նոր բաժին։ Նա ոստիկաններին հայտնեց, որ խմիչքի անհակ սեր ունի ու խմած ժամանակ ինքնն էլ չի հասկանում, թե ինչ է անում։ Խոստովանեց, որ եկեղեցուց գողացել է մի քանի անգամ։ Սա փաստեցին հսկող տեսախցիկների ավելի վաղ արված տեսագրությունները։ Մտնել աղօթքեմանը եւ Աստու եւ Մարիամածորացի նկարը վերցրել։ Մտնել եկեղեցի, աղօթել ու գողանալ։ Ամեն դեպքում Խանդիրյանն այս ամենի միայն մի մեğավոր է տեսնում։ Օղին, գողացված սրբապատկերներն ու առարկաներն արգրավվել են։ Պավել Խանդիրյանը ստորագրությամբ բաց է թողնվել։ Խննությունը շարունակվում է։